հարցեր այլևս չկան, ունենք ելույթներ։ Դավիթ Խաժակյան, Լույս Խմբակցություն, պարոն Խաժակյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն քաղաքապետ, ես կարծում եմ, որ տարբեր թեմաներին անդրադառնալու նիստերին այդ միտումը պայմանավորված է ավելի շատ նրանով, որ այլ ավելի հարմար հարթակներ, քննարկման հարթակներ դուք չեք ստեղծել, և դրա համար մենք մեզ ուզող հարցերը բարձրաձայնում ենք այստեղ, և այդպիսի մի հարց հազար ներողություն կներեք, այդ հարթակը դուք ինքներդ ձեզ կարող եք ստեղծել, ավականին կարող է որոշում մի հատ նախագիծ բերել, այդ նախագծով սահմանել, այդ հարթակները մեկի տեղ հազարած ստեղծեք, սա լրիվ ձեր ձեռքն է, կներեք, դա էլ մենք պետք է անենք։ Բերեք նախագիծ, դուք կարող եք բերել 65 ավականու անդամ կա, ամեն մեկը իրավունք ունի բերի, որ ասի, գիտեք ինչ կա, ավականու նիստի ժամանակ որ պահին, որ ավականին ուզեց, ինչ շորով ուզեց, ինչ տեսքով ուզեց, ինչ լեզվով ուզեց, ինչ հարց ուզի կարա տա, ինչ պատասխան ուզի կարա ստանա, այդ բերենք ստե օրակարգից չհանենք, մտցնենք, քվեարկենք, ինչ ուզենք անենք, սա ձեր ձեռքերում է, կոնկրետ ձեր, պարոն Խաժակյան, համեցեք։ Շնորհակալություն, ինձ ընթացիկ կարգավորումները թույլ տալիս են իմ պատկերացրած հարցը բարձրաձայնելու, և այն վերաբերում է